յուրաքանչյուր վճռի ետևում, եվրոպական դատանի վճռի ետևում, մարդկային ճակատագրեր են։ Այստեղ մարդու իրավունքների հարցը։ Եվ հավասարության պայմաններում երկիրը պարտվել է այդտեղ։ Ունեցել է հնարավորություն ներկայացնել հակափաստարկներ և պարտվել է։ Ու անձեղում իրավունքները, որ խախտվել են, պետք է այդ իրավունքները վերականգնվեն։ Անկախ նրանից նա քաղաքացիություն ունի, չունի, ինչ էթնիկ պատկանելություն ունի, Եվրոպայի խորհրդի անդամ որ երկրում է գտնվում, որևէ նշանակություն չունի։ Եվրոպայի խորհրդը ի վերջո ստեղծվել է մարդու իրավունքները երաշխավորելու, ապահովելու և պաշտպանելու համար։ Եվ ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը այս կառույցին անդամակցել են այն բովանդակությամբ, ինչ որ արտացոլված է, ինչ որ արձանագրված է Եվրոպայի խորհրդի կանոնադրության մեջ, ապահովելու համար իրավունքի գերակայությունը։ Սա է իրական նպատակը Եվրոպայի խորհրդի։ Եվ սա արվում է ժողովուրդների, ազգերի երջանկության համար, մարդու իրավունքների համար, կոնկրետ իրական մարդկանց, ովքեր իրավունքի խախտման զոհ են դարձել, և այդ իրավունքի խախտումը մարդու իրավունքների եվրոպական դատանը ճանաչել է։ Այստեղ որևէ մեկի քմահաճույքը չի կարող լինել։ Եթե կոնկրետ մարդու իրավունքը չպաշտպանվեց, այս ամեն ինչը բովանդակազրկվում է, իմաստազրկվում է։ Եթե կա կոնվենցիա, ապա կոնկրետ մարդու համար նա պետք է հետևանք առաջացնի։ Եթե կա սահմանադրություն, անկախ նրանից դա Հայաստանի Հանրապետությանն է, Ռուսաստանի Իդաշնությանն է, թե Ադրբեջանինն է, պետք է կոնկրետ մարդու համար պիտանի լինել, օգտակար լինել։ Եվ նաև մեծամասնությունը, ով որ կանգնած է եղել իրավունքի խախտման ետևում, պետք է ճանաչի, ընդունի և վերականգնի այդ իրավունքները։ Շնորհակալություն։ Ինչ նորանդի։